Հայրջան, բարև ձեզ։ Այսօրվա Հայաստանի ներկայիս, այսինքն իրավիճակից ելնելով ես, դիմում եմ բոլոր իրական հայերին, կոչով ու առաջարկությամբ, բոլոր խելամիտ ու սրտացավ հայերին։ Այս կոչիս կարևորությունը հասկացողները վստահ են, համ կարձագանք են, համ էլ ցույց կտան նրանց, ում պետքը։ Կոչը չի վերաբերվում իրենց իրական հայերի, սրտացավ հայերի տեղ դրած բամբասանքչի չկայացած գյադեկին։ Կոչը չի վերաբերվում իրենց իրական հայուհու տեղ դրած դեբիլ ուռու գլուխ քացերին։ Կոչը չի վերաբերվում սեփական տան մեջ հարգանք չվայելող թռած դասալիկ woman making ղեկավար համարողներին։ Կոչը չի վերաբերվում երկրի կործանումով չմտահոգվող չակերտավոր հայերին։ Կոչը նաև չի վերաբերվում հանուն հայրենիքի պայքարելու անվանտակ սեփական անձնական շահերը հետապնդող ձևիստներին։ Այս կոչը վերաբերվում է միայն ու միայն իրական հայ տղեկին ու հայ աղջիկին, իրական հայ տղամարդկանց ու հայ կանանց։ Ամենայն լրջությամբ ասում եմ, պատրաստ եղեք համալրել լույսի բանակի շարքերը։ Ու լույսի բանակ այդ օթային ինչ որ խոսք չի կամ սիրում։ Իրականում երկրին տիրել է խավարը, տիրել են խավարամիտները։ Մթություն է տիրել մեր երկրի վրա, եթե կարող եք տեսնել լույսը, դուք ստեղ չեք գտնի դա։ Դրա համար այն ինչ ձևավորում եմ, այն ինչ ուզում եմ ըլնի, այն պայքարը, որը պետք է մղվի, թե ներսը, թե դուրսը, դա լինելու է միայն խավարը ցրելու նպատակը, դա լինելու է միայն Հայաստանը լույսերի մեջ կորցնելու նպատակը։ Հայաստան այսօր մտնել է պարզ ուղեղ չկա։ Այսօր Հայաստանում չկա պարզ մտածելակերպ, պարզ ընկերություն, մաքրություն չկա, ամեն ինչը սև է, մութ է։ Դրա համար կոչվում է լույսի բանակ, այն շարքերը, որը պետք է համալրեն իրական հայերը։ Ու լույսի բանակ անվանտակ պետք է տանենք մեր կռիվը նախ Հայաստանում, ու հետո Աստված առաջ, նաև ողջ աշխարհում։ Մենք բնաջնջելու ենք ամեն խավար բան, ինչը որ կանգնած է հայի ծաղկման, առաջընթացի, հզորացման ու բարգավաճման ճանապարհին։ Պատրաստ եղեք արձագանքելու ու ֆիզիկապես միանալու մեզ, ու ոչ միայն ֆիզիկապես։ Դիմում եմ աշխարհի բոլոր հայերին, Եվրոպայի, Ռուսաստանի, Ամերիկայի, Ավստրալիայի, ողջ աշխարհի, ով ինչով կարա, գիտելիքով, ֆինանսով, փորձով, ֆիզիկական ուժով, հայեր, ինչով կարաք, ով ինչով կարա, կապվեք իմ հետ, համալրենք այդ շարքերը, կայացնենք այդ լույսի բանակը ու սկսենք հզորացնել մեր երկիրը։ Փորձ պետք է, որովհետև այսօր, ում որ գիտեք, իրանց մեջ չկա ամենալավ տնտեսագետը, իրանց մեջ չկա ամենալավ ֆինանսիստը, դիվանագետը, իրավաբանը։ Գիտեք, լիքը մարդ կա, ովքեր ամաչում են ուղիղ եթերից, ովքեր ամաչում են վիդեո նկարեն, ովքեր առհասարակ չեն երևում, ոչ մեկս չենք ճանաչում, բայց իրանք կան։ Մի հրաշալի հայ, օրինակ, աշխատում է NASA-ում, սաղ իր գիտելիքը տալիս է Ամերիկային։ Մի ուրիշ հրաշալի հայ աշխատում է ռուսական ինչ-որ արվեստի, չգիտեմ որ գծում, ու սաղ իր գիտելիքն ու շնորհքը տալիս է Ռուսաստանին, այն մեկը Եվրոպային, այն մեկը մի այլ երկրի, մի այլ քաղաքի։ Ես ուզում եմ, որ այդ ամեն ինչը համախմբվի նույն կետում։ Գիտեք, լիքը հայեր կան, ովքեր այս հենց իմ նման փորձել են, անեն, համախմբեն, մի լավ գաղափարի շուրջ, մի լավ բանի հասնեն ու տեսել են հակադարձություն։ Ա, դու ով ես, որ անես բան, դու չէիր, որ սենց-նենց, մարդիկ թողը երկրից գնացել են։ Ժողովուրդ, հասկանում եք ինչ եմ ասում։ Թքել են ամեն ինչի վրա, գնացել են, մտածելով ես ձեր համար, դուք ում համար, բա ով լավ, լավ ես չէ, ով։ Ու հասկանում եք, ես ամեն ինչից հետո ենթադրել, որ կարող են նույն արձագանքի այսօր արժանանա ցանկացած հայ, ով կուզենա մի լավ բան անի, այդ ամենասարսափելին է։ Ու իմ նպատակն է բոլոր այն հայերը, ովքեր նման բանից հետո թողե գնացել են ստեղից, հայեր ջան, արդեն ժամանակն է, մի բան էլ ուշը, ժամանակն է համախմբվելու ու ով ինչ լավ բան ուներ անելու, պետք է անենք մշակույթի ասպարեզում, տնտեսության, ռազմավարության, ցանկացած ով ինչ լավ բանի ընդունակա, ով ինչ լավ բան կարա անի, սկսած էլի եմ ասում ֆինանսավորումից, վերջերսած ֆիզիկական ուժով, գիտելիքով, փորձով, ամեն ինչով, կապերով։ Ժողովուրդ, այս մեր վերջի շանսն է, հավատացեք, այս համախմբումը ինքը բերելու է մի մեծ լուսավոր պայթյունի։ Ու ես դիմում եմ բոլոր արվեստագետներին, երգիչներին, դերասաններին, գիտնականներին, բժիշկներին, բոլորին, բոլորին, ովքեր ակտիվ փորձում են ուղիղ եթերներով, ստատուսներով, խելացի բան անել, սրտացավ են, ուզում են անեն, YouTube-յան ալիք են զարգացնում նույնիսկ։
այս թեմաների վրա, կապվեք իմ հետ, ու եթե դուք պետք է մտածեք, բայց ես խի պտի քո հետ կապվեմ, դու իմ հետ կապվի, ուրեմն փառք ասու, որ դու իմ հետ չես կապվել։ Ես նայում եմ տարբեր դրվագներ վիդեոների, որտեղ մեր բոլորիս կողմից ճանաչված դերասաններ խոսում են շատ խելացի բաներ, անկախ նրանից, որ տարիներով կերտել են դեգրադացնող սցենարների կերպարներին, այսօր խոսում են խելացի բաներից այն մարդկանց հետ, ում իրանց դերերով դեգրադացրել են ու մեղադրելու չի, մարդիկ փող են աշխատել։ Այսօր կոչով դիմում եմ ձեզ, ժամանակն է, որ այնինչ խոսում եք խելացի ու հայրենասերա, այդ նույնը իրականացնենք մշակույթի մեջ, այդ նույնը զարգացնենք, այդ նույնը անենք ոչ թե ընդհանրը հարցազրույցների ժամանակ, այլ առհասարակ մեր առօրյայով մենք ապրենք որպես երկիր զարգացնող ազգ, ու բոլոր այն զանգվածը, որ այսօր ում լեզուն ֆռում ասի մերը չեր Ղարաբաղը, ադրբեջանիններ, տեսել եք բոլորը, այդ զանգվածը պետք է ոչ ձեն ունենա, ոչ հայ կոչվի, ոչ էլ առհասարակ մեր մեջ ապրելու դուխ ունենա։ Ես նորից եմ ասում բոլորին, ովքեր ակտիվություն են ցուցաբերում, ովքեր էլ չեն դիմանում, ինչքան էլ չեն սիրում եթեր անեն, բայց եթեր են անում, կա չէ հայերի ինչ-որ քանակ կա, որ բժիշկ են, 100 հոգի օրինակ, 10,000 հոգի, չգիտեմ, այդ քանակից, այդ 10,000-ից կա մեկը, ով լավագույնն է։ Ես ուզում եմ, որ ինքը լինի մեր առողջապահության նախարարը, ես ուզում եմ, որ մեր կրթության նախարարը լինի ամենալավը, ու ամենալավին ընտրել դժվար է, քանի որ ոչ բոլորն են արտահայտվում, ոչ բոլորին ենք ճանաչում ու ոչ բոլորին գիտենք։ Դրա համար եմ ասում, կապվեք իմ հետ, համախմբվենք, այդ է լույս բերում, գիտելիքն է լույս բերում, ազգայինն է լույս բերում, ամենալավ կռվից հասկացողը գեներալ կլնի, շարքային կլնի, գիտեք բացառված չի, որ շարքայինը գեներալից շատ բան հասկանա, նորմալ է, ես չեմ նայում, եթե ինքը գեներալ է, ուրեմն ինքը ամենախելացին է, բայց ընդունված է տենց, ու ոնց էլ չլնի, գեներալը ավելի շատ փորձ ունի, դրա համար շարքայինից մինչև գեներալ դիմում եմ, կապվեք իմ հետ, կապվեք, ձեր եթերներ եք անում, սիրելի ակտիվ հայեր, ձեր եթերով բարձրաձայնեք, որ դուք միանում եք լույսի բանակին, տեսեք ձեր հետևից քանի հոգի է մեզ միանալու, քանի հոգի ուզելու մեր հետ լինի, քանի հոգի ուզելու մեր հետ քայլ անի, մեր հետ շարժի մեջ մտնի, մի օգուտ բերի, ու մարդիկ, ովքեր իրոք դա կարող են, ուղղակի այսօր ես ասում եմ, ձևավորվել են բևեռներ, որոնք վանում են մարդկանց, ովքեր ուզում են մի լավ բան անեն երկրի համար, նայում են այն կողմը, արդեն տենց պիտակավորել են նախկիններ, չեն ուզում միանան, նայում են այս կողմը, պիտակավորել են դավաճան, չեն ուզում միանան, ու նստել են սենց, մարդկը թողում գնում է, մարդկը առհասարակ են, որ ասում ախպեր ինչ հա, ինչ ազգ, ինչ բան, մեկը անշնորհակալ ազգ են, ինչ անես, մի կեղտ կգտնենք, կքրֆեն, ես ուզում եմ հակառակը ապացուցեմ, ու ոչ թե տենց ասողին, տենց ասողը ներկա դրության մեջ ճիշտ է, այլ ամբողջ աշխարհին, ժողովուրդ, մեր գենը մեռնող չի, մեզ կարան սպանեն կրթությամբ, մեր կրթությունը սպանեն, մեր, չգիտեմ, պարտվել տան կռվի մեջ, հազար ու մի բան, բայց մեր գենը, մեր ոգին չի լինի կոտրելու, ես նորից եմ ասում, են մարդիկ, ովքեր թողե գնացել են երկրից, նորից ոտքի կանգնեք, ես երևի մեր վերջի շանսն է, ես իզուր չի, որ ասում եմ, կամ ոսկեդար, կամ ոչինչ, ժողովուրդ, ես էն էտապնա, ոնց ուզում եք նայեք, որ կողմից ուզում եք նայեք, տնտեսական, պատերազմական, որ անկյունից հարմարը նայեք, ստեղից հետո կամ մեծ թռիչքային ձևով գնալու ենք դեպի լավը, նվիրալներով միայն, խելամիտ, խելացի սրտացավ հայերով, իրական հայերով, կամ թողելու ենք լրիվ այն զանգվածին, ով ասում է Ղարաբաղը ադրբեջանիններ, ու հասնենք նրա, որ ունենանք ոչինչ, դառնանք քոչվոր ու ծրվենք աշխարհով մեկ։ Ես ասում եմ, ես իմ պայ, ես ես անում եմ, ես կարա է, գիտեք, ես վիդյոյի տեղը մեր սիրուն վիդյո անեի, չգիտեմ, տենց ոնց որ արել եմ, տեսել եք երևի, չգիտեմ, վիդյո ուղերձ, ուղղակի եթերանեի, ուղիղ եթերով տենց ինչ-որ էմոցիոնալ վիճակներ, չէ, կարևորը միտքը հասկացեք, ես ձեր մի մասնիկն եմ, իրական հայեր, ու ասում եմ, այն հայը, ով պտի մտածի, ես խի պտի իրան ասեմ, որ թո ինքը ինձ դի, ես խի պտի միանամ, նախ ինձ չես միանում, ուղղակի իմ կազմակերպածին ես միանում, որը հանուն հայի ու հայրենիքի է,
երկրորդն էլ եթե պետք է տենց մտածես, ուրեմն դու քո անձի շահերն ես հետապնդում, ու քո մեր մեկը երկրի վիճակը, դու ուզում ես ուղակի քո YouTube-ի ալիքը զարգացնես, ուզում ես ուղակի մի քանի ինտերվյու խելացի երևաս, այդքան մի բան, դու սրտացավ հայ չես։ Ես տենց եմ նայում այդ երևույթին, եթե պետք է մարդ դնի անձնավորի ես խի ինքը ես։ Դու, եթե դու մինչև ես կանեիր, էլի, հարազատ հայ ջան, չես արի, անում եմ ես, ու էլ եմ ասում, լույսի բանակ չի կոչվում, որ սենց ամպա գորգոր, սիրուն, ճող, չգիտեմ ինչի նմանվի, սա իրոք ռեալ, խավարի դեմ կռիվա, մթության դեմ, մահվան դեմ, իսկ ընդեղ լույս չկա, ու դրա դեմ կարաս կրվես մենակ լույսով, ու մեզանից շատ բան պետ չի, ընդհանրեն այդ լույսը վառվի ու խավարը չկա, իսկ մենք չենք վառվում, լույս ելնելով հանդերձ լիքը հայ, անկախ սեռից ու տարիքից, չի վառվում, նստած հետևում ա, վերջում թողում գնում ա, դրա համար էս խավարը, այսինքն լկստվելա, ժողովուրդ, վախտն ա, ես էլ եմ ասում յուրաքանչյուրդ, մանավանդ նրանք, ովքեր ունեն մեծ հետևորդներ, ընդհանրեն մի բառ ասեք, ես միանում եմ այս մարդու ասած լույսի բանակին, նպատակը էս ա, ցանկությունը էս ա, հլը տնամ ժողովուրդ, լուրջ էլի, սենց մենք մերոնցով ենք խոսում, ինչքան էլ ինչ ուզում ալնի ասեն 13 միլիոն, այդ փոքր թիվ ա, մեկը մենք մերոնցով ենք, մենք չանենք, ով անի, ես չանեմ, ով անի, դուք չանեք, ով անի, իսկ անելու համար պետք է համախմբվենք, որտեվ ես առանց ձեզ ոչ մի բան չեմ կարող անեմ, դուք առանց ինձ ոչ մի բան չեք կարող անել, ոչ մեկ ոչ մի բան չի կարող անի միայնակ, դրա համար եմ ասում, հնարավորինս շուտ կապվեք ու խնդրում եմ մարդկանց, շատ եմ խնդրում, այն մարդկանց, ովքեր իրոք ունեն գիտելիք, իրոք ունեն փորձ, իրոք ունեն ֆինանս, ունեն ուժ, ունեն կապեր, ներդրեք ես նախաձեռնության մեջ, էսա միակ փրկությունը, ռեալ, որտև մնացած ցանկացած բևեր, ինքը մասնատված, կիսված ու բաժանված է, իմ ստեղծածը նետրալ է, կապ չունի ոչ նրանց հետ, ոչ նրա հետ, ոչ սրա հետ, ոչ մեկի հետ կապ չունի, ոչ մեկի, բայց նաև այդ ամենի չետ մեկտեղ, չի հրաժարվելու ոչ մեկի ռեալ օգնությունից, որը նպաստելու է մեր երկրի, իմ երկրի, մեր բոլորիս տան զարգացմանն ու հզորացմանը, վերջապես մեծ հաղթանակներին, որոնց մասին արդեն դարից ավելա երազում ենք։ Մեր քայլերն ուղղորդված են ճշմարտությամբ, արդարությամբ, հայասիրությամբ, ազգայնությամբ, ոչ մի արտաքին ինչ-որ մեխանիզմ կամ գործակալություն կամ չգիտեմ էլ ինչ նման տենց վիժվածկություններ տեղ չեն կարա ունենան այն նախաձեռնության մեջ, որը սկսել եմ ես։ Ես սկսել եմ որպես հայ, որպես անհատ, որպես անշահախնդիր, երկիր ու ազգ, սեփական ազգ, հայ ու Հայաստան սիրող մարդ, ու ինձ դուր չի գալիս այն փաստը, որ ես տարիներով, արդեն քանի տասնյակ տարի, ժողովուրդ, մենք միշտ ինչ-որ մեկին ասում ենք հեռացի, մենք ընտրում ենք ասում ենք հեռացի, մենք ընտրում ենք ասում ենք հեռացի, ստեղ արդեն հարցը ոչ թե իրանց մեջ, այլ մեր ընտրության մեջ, այն օրը մեր խոսք լսած մա Հայաստանում պետքա ոչ թե փոխես իշխանություն այլ ազգին, իսկ ազգ փոխել դա նշանակում անդամենը ազգի մտածելակերպ, չկախվենք նրանից ինչը կա, եկեք լայնացնենք այդ ընտրությունը, եկեք այդ համախմբված նախաձեռնությունով, ովքեր կկապվեն իմ հետ, ովքեր իրանց աջակցությունը կառաջարկեն ամեն տեսակի, չգիտեմ, վաղը մյուս օր կգանք, մենք ելնելու ենք մի օրգանիզմ իրար հետ քննարկող, իրար հետ մի բանի եկողը, եթե պետք լինի գտնենք, որ պետքա մեզանից մեկը գնա առաջ որպես թեկնածու, որպես երկրի ղեկավար, էդ էլ կանենք, որտեվ ելնելու ենք մենք ու վերջ, հասկանում եք, մենք ենք հայերով, ոչ մի այլ գործակալ, չգիտեմ ինչ չկա, մենք ենք մեր երկիրը, վերջ, ու չգիտեմ, մեկը կառաջարկի կուսակցություն, բացենք ինչին դեմ եմ, ինչը չէ, չգիտեմ, այն չի, առանց կուսակցության էլ կարելի ամեն ինչի հասնել, պարզապես դիր թեկնածությունը, դարի ղեկավար, երկիրը դզի քո թիմով, քո այն գեր հայերով, ովքեր էլ եմ ասում, լիքը բժիշկների մեջ կա մի հատ ամենալավը, լիքը տնտեսագետների մեջ կա մի հատ ամենալավը, այդ ամենալավերին եմ կոչ անում ամենայն լրջությամբ, կապվեք ժողովուրդ, կապվեք իմ հետ, բերենք ամեն ինչը նրան, որ
ամեն մեկը, ով ինչ լավ բան կարա անի, վերջապես կսի անելը, ու այդ կլնի ամենաճիշտ քայլը, որ այլևս ոչ մեկի չգորանք հեռացի, որտեվ մեր սխալը ընտրության մեջ է, դեղից սահմանափակ ընտրության մեջ է, մի քանի հոգով չի ես Հայաստանը, 2-3 հոգով չի Հայաստանը, կամ կամ վատը կամ ավելի վատը, կամ ամենավատը, չէ միայն լույս, միայն լավը, միայն մենք, վերջապես եկել այն պահը, որ ուղղակի ոչ թե դուրս գանք փողոց ու գոռանք մենք ենք Տերը մեր երկրի, այդ ուղղակի խոսքերը, եկել է ժամանակը ռեալ Տեր լինելու մեր տանը, մենք ենք մեր տան Տերը, հասկանում եք, ոչ թե մեր տան մեջ մենք կլինենք կախված 2-3 հոգուց, տենց չի, եկել է ժամանակը Տեր լինելու մեր երկրին, ոչ թե նորից այդ տասնյակ տարիների շնորը վերցնենք, դուրս գանք փողոց, ինչ-որ վաղնել մեկ ուրիշի դեմ գորանք, մենք ենք Տերը մեր երկրի, ջրցանը միացնեն, կամ սնայպեր շարեն ազգային ժողով, նորից ցրվի, չէ ժողովուրդ, այդ ջրցան, այդ սնայպերը, այդ ազգը, այդ ղեկավարը, այդ տան համար աշխատող, այդ ամեն ինչը պետք է լինենք մենք, ոչ թե մեր գլխին, չգիտես ով, դրա համար ռիսկը, գենը, թասիբը, ինչը որ կա, որ հային շարժումը առաջ հանուն իրա երկրի, միացրեք ու շարժվեք առաջ, ես քայլն արել եմ, դժվար չի, միացեք, ես մի անգամ էլ եմ ասել, հիմա նորից կկրկնեմ, անկախ նրանից, ով կլինի իշխանություն, այդ մեր նախաձեռնությունը, ում կբերի իշխանության, ում կընտրի ազգը, նաև կստե ինչքան էլ ուզում ա վստահությունը ինչ, ով ուզում ալնի, կողքից թողելնի մի հատ վերահսկող կոմիտե, ով ցանկացած շեղման դեպքում ղեկավարության իր խոստումներից ամենախիստ ձևով կարժանացնի պատժի, ով Տեր կլինի ժողովրդի պատժելու միջոցներին, որ ոչ մեկ ռիսկ չանի, այսօր ասի մի բան, վաղը հելնի ասի մի բան, տենա տենց ոնց ասում ա, տենց անցնում ա, ու հողերը տա, որ տենց բան չլնի, հայ ու Հայաստան սիրող հայր, հանուն մեր տատերի ու պապերի, հանուն մեր թասիբի, հանուն մեր արդարության, հանուն մեր հայքի, հանուն մեր երեխեքի պարզ ճակատ ապագայի, ի գործ ու ի զեն, կամ մենք գտնում ենք մեր ճիշտ տեղը աշխարհում ու համարապնդում ենք մեր դիրքերը, կամ դառնում ենք քոչվորցը, այլ տարբերակ չկա, կամ ոսկեդար, կամ ոչինչ։